Ժամը 13-ն է, Ռիոփոլ Մեդիայի ուղիղ եթերում Ռնյուս լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Մենք աշխատում ենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես Անին եմ Զաքարյան, շատ բարի օր։ Փարիզում կայացել են քաղաքական խորհրդակցություններ Հայաստանի և Ֆրանսիայի արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև փոխնախարար Վահան Կոստանյանի և մայրցամաքային Եվրոպայի տնօրինության ղեկավար Բրիս Ռոկֆոյի գլխավորությամբ։ Քննարկվել են երկու երկրների միջև տնտեսության, ենթակառուցվածքների պաշտպանության և մշակույթի ոլորտներում հաստատված գործակցության ծրագրերը, դրանց զարգացման ու ընդլայնման հեռանկարները։ Օրակարգում էին նաև միջազգային կառույցներում և այլ բազմակողմ հարթակներում գործակցության հարցերը, ընդգծվել է մշտապես միմյանց աջակցելու, երկու երկրների համար զգայուն և առանձնակի կարևորություն ունեցող հարցերի շուրջ մոտեցումների մերձեցման նպատակով լրացուցիչ ջանքերի գործադրման անհրաժեշտությունը։ Անդրադարձ է եղել Հայաստան-Եվրամիություն գործընկերության օրակարգին։ Այս համատեքստում առանձնահատուկ շեշտվել է Ֆրանսիայի դրական դերակատարությունն այդ օրակարգն ընդլայնելու և առաջ մղելու հարցում։ Հանգամանալից քննարկումներ են տեղի ունեցել նաև Հայաստանի և Ֆրանսիայի միջև ռազմավարական գործընկերության հաստատման ուղղությամբ երկուստեք իրականացվող քայլերի շուրջ։ Թրամփը հրապարակել է Վաշինգտոնում օգոստոսի 8-ի լուսանկար ու գրել, որ մեծ պատիվ է օգնել կարգավորել պատերազմն Ադրբեջանի ու Հայաստանի միջև։ Միևնույն ժամանակ ընկերանալ, ինչպես նա է նշել, այս երկու մեծ առաջնորդների և մարդկանց հետ։ Մեջբերեմ, սա հավերժական բարեկամություն կլինի ինձ համար, բայց ավելի կարևորը Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, գրել է Թրամփը։ Արձագանքելով գրառմանը, վարչապետ Փաշինյանը գրել է, թե վերահաստատում է իր հանձնառությունը խաղաղության ինստիտուցիոնալացման և TRIPP-ի իրականացման հետագա աշխատանքներին։ Շնորհակալ է Ադրբեջանի հետ այդ պատմական համաձայնագրի կնքման միջնորդության համար, ինչին դեռ ոչ ոք չէր հասել։ Այնուհետև արձագանքել է Ադրբեջանի նախագահը, հրապարակելով Թրամփի դիմանկարի ֆոնին Փաշինյանի հետ համատեղ լուսանկարը, գրել է, որ բարձր է գնահատում Թրամփի դերն Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության գործընթացի առաջխաղացման համար։ Իլհամ Ալիևի հետ ընդլայնված հանդիպման ժամանակ Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ շեյխ Մոհամեդ բին Զայեդ Ալ Նահյանը հայտարարել է, որ Էմիրությունները մեծ նշանակություն է տալիս Կովկասյան տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատմանը ու հետաքրքրված է տարածաշրջանի բոլոր երկրների հետ կապերի ու համագործակցության զարգացմամբ, առաջին հերթին ելնելով ժողովուրդների շահերից։ Այդ համատեքստում Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղությամբ անհամբեր սպասում ենք ձեռք բերված հաջողությունների շարունակմանը և դրական առաջընթացին, հայտարարել է Էմիրությունների նախագահը։ Շեյխ Մոհամեդ Ալ Նահյանը վերստին ընդգծել է տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման ու ժողովուրդների խաղաղ համակեցության համար ամեն հնարավոր աջակցություն ցուցաբերելու իր պատրաստակամությունը։ Հիշեցնեմ, վաշինգտոնյան նախաստորագրումից առաջ հուլիսի 10-ին Էմիրությունների մայրաքաղաք Աբու Դաբիում կայացել էր Փաշինյան-Ալիև հինգժամյա բանակցությունը։ Անդրադառնանք մեր տարածաշրջանի անվտանգությանը վերաբերող մի շատ կարևոր թեմայի՝ երկրների ռազմական բյուջեներին ու պաշտպանական քաղաքականությանը։ Արդեն հայտնի է, որ եկող տարի Ադրբեջանը կրկին ավելացնելու է իր ռազմական ծախսերը, մինչդեռ մեր հյուսիսային հարևան Վրաստանը շարունակում է պահպանել իր պաշտպանական քաղաքականության հիմնական ուղղությունները՝ ՆԱՏՕ-ին ինտեգրումը առանց կտրուկ ռազմականացման։ Հայաստանն իր հերթին հայտարարում է ռազմական ծախսերը նույն մակարդակի վրա պահելու մասին, միաժամանակ սկսելով պարտադիր զինվորական ծառայության ժամկետի կրճատման գործընթացը։ Փորձենք միասին դիտարկել բոլոր զարգացումներն ու հասկանալ, թե ինչ ռազմական դիրքերում են գտնվում մեր տարածաշրջանի երկրները։ Մերի Դանիելյանն է ներկայացնում։ Եկող տարի Ադրբեջանը ռազմական բյուջեն կավելացնի մոտ 100 միլիոն դոլարով։ Երկիրը, որի հետ ըստ Փաշինյանի այլևս խաղաղություն է լինելու, 2026-ին բյուջեի 21%-ը կծախսի բանակի անվտանգային կառույցների վրա։ Նախորդ տարվա պետական բյուջեով այս ծախսերը կազմել են 3 միլիարդ 390 միլիոն դոլարին համարժեք մանաթ, 6%-ով ավելի 2023-ից։ Սա էլ քիչ է, նույն տարվա մայիսին կառավարությունը լրացուցիչ մոտ 600 միլիոն դոլար է տվել հատուկ նշանակության նախագծերի համար։ Եկող տարվա Ադրբեջանի պաշտպանական բյուջեն 5 միլիարդ 142 միլիոն դոլար է։ Այդ երկրի հիմնական ռազմավարական գործընկերները մնում են Իսրայելը, Թուրքիան և Պակիստանը։ Հենց այս օրերին օկուպացված Շուշիում Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետին է հանդիպել Ալիևը։ Սելջուկ Բայրաքթարօղլուն ասել է, որ հատկապես ռազմական ոլորտում են իրենց կապերը հաջողությամբ զարգանում։ Ստոկհոլմի Խաղաղության ինստիտուտի տվյալով Ադրբեջանն ունի հետևյալ զինված ուժերն ու սպառազինությունը. 126 հազար ակտիվ զինծառայող, 300 հազար պահեստազոր, 400-ից ավելի տանկ, 90-ից ավելի միավոր համազարկային կրակի ռեակտիվ համակարգ, 30 միավորից ավելի կործանիչ ավիացիա։ Մեր մյուս հարևանը՝ Վրաստանը, առաջնորդվում է երկու հիմնական նպատակով՝ տարածքային ամբողջականության պաշտպանություն և ՆԱՏՕ-ին ինտեգրում։ Չլուծված հակամարտությունների և ռուսական գործոնի ֆոնին Թբիլիսին պաշտպանական ծախսերը ոչ զգալիորեն, բայց կայուն կերպով ավելացնում է։ Վրաստանի կառավարությունը նախորդ տարի պաշտպանականությանը 518 միլիոն դոլար է հատկացրել։ Կտրուկ ռազմականացման փոխարեն Վրաստանը կենտրոնացել է ՆԱՏՕ-ի չափանիշներին համապատասխանող, պրոֆեսիոնալ և տեխնոլոգիապես զարգացած բանակ ձևավորելու վրա։ Վրաստանն ունի հետևյալ զինված ուժերն ու սպառազինությունը. 20-ից 25 հազար ակտիվ զինծառայող, մինչև 60 հազար պահեստազոր, 100-ից ավելի տանկ, 40-ից ավելի համազարկային կրակի ռեակտիվ համակարգ, զրո կործանիչ ավիացիա, 10-ից 12 միավոր գրոհիչ ավիացիա։ Հայաստանում ռազմական ծախսերը կմնան նույնը, հայտարարել է կառավարության ղեկավարը, պատճառաբանելով, որ այս տարի պաշտպանական ծախսերի կտրուկ աճ է տեղի ունեցել և դա հիմնականում պայմանավորված է, ըստ Փաշինյանի, միջազգային ծրագրերով ձեռքբերումների և պարտքի սպասարկման անհրաժեշտություններով։ Բացի այդ, կառավարությունը շրջանառության մեջ դրեց մի նախագիծ, որի ընդունման դեպքում 6 ամսով կկրճատվի պարտադիր զինվորական ծառայության ժամկետը, դառնալով 1,5 տարի։ Նախորդ տարի Պաշտպանության նախարարությանը հատկացվել է գրեթե 1,5 միլիարդ դոլար, ինչը մոտ 7,3%-ով ավելի է 2023-ի ցուցանիշից։ Այս տարի այդ թիվը 1 միլիարդ 730 միլիոն դոլար է։ Բաց աղբյուրներով այժմ Ֆրանսիան և Հնդկաստանն են Հայաստանի զենքի հիմնական մատակարարները։ 2024-ին Հայաստանը եռակողմ ռազմական համագործակցության ծրագիր է ստորագրել Հունաստանի և Կիպրոսի Հանրապետության հետ։ Ըստ Global Firepower վերլուծական կենտրոնի զեկույցի, Հայաստանն ունի հետևյալ սպառազինությունը. 45 հազարից ավելի ակտիվ զինծառայող, 210 հազարից ավելի պահեստազոր, մոտ 110 միավոր տանկ, 145 միավոր համազարկային կրակի ռեակտիվ համակարգ, 4 միավոր կործանիչ ավիացիա։ Այսպիսով, երբ նայում ենք մեր հարևանների ռազմական բյուջեի հատկացումներին, նկատելի է, որ երեք տարբեր մոդելներ կան։ Ադրբեջանը շարունակում է հետևողական ռազմականացման քաղաքականությունը։ Վրաստանը որդեգրել է զուսպ մոտեցում, շեշտը դնելով ՆԱՏՕ-ի չափանիշներով բանակ ունենալու վրա։ Իսկ Հայաստանն այժմ ավանդական զինված ուժերը պրոֆեսիոնալ ռելսերի վրա տեղափոխելու գործընթացում է, զուսպ սպառազինվելով և ժամկետային ծառայությունը համադրելով պայմանագրայինի հետ։ Երկրի գործադիր իշխանությունը նոր հայեցակարգ է քննարկման դրել հանրության սեղանին՝ իրական Հայաստանի գեղագիտությունը։ Ինչ է իրենից ներկայացնում հայացք դեպի ներս գաղափարը և ինչ չափորոշիչներով պետությունը կխրախուսի գեղագիտական աշխատանքը, եթե նախագիծն ընդունվի։ Ընդդիմախոսներն ահազանգում են, իշխանությունը ձգտում է խմբագրել արվեստը, մինչդեռ նախագծի հանրային քննարկման էջում դրական արձագանքներն ավելի շատ են, քան բացասականները։ Արդյոք սա նոր կյանք է նոր տիկերի մեջ, ինչպես ուղերձում ասել էր վարչապետը։ Այս հարցերի պատասխաններն է փորձել գտնել իմ գործընկեր Սիմոն Հովհաննիսյանը։ Կառավարությունը քննարկման է դրել իրական Հայաստանի գեղագիտության հայեցակարգը։ Հիմնավորումն այսպիսինն է. պետությունն ամրապնդվում է ոչ միայն տնտեսական ու իրավական, այլև գեղագիտական ձևերի միջոցով։ Եթե այս նախագիծն ընդունվի, հստակ սկզբունքներ ու չափորոշիչներ կգործեն, որոնց առկայության դեպքում պետությունը կխրախուսի գեղագիտական աշխատանքը։ Սա արվեստի խմբագրում է, ասում են ընդդիմախոսները, թեև iDraft հարթակում, որտեղ տեղադրվել է նախագիծը, հանրային քննարկման համար ավելի շատ հավանումներ ունի, քան դեմ կարծիքներ։ Խաղաղությունից հետո սա նոր կյանք է, նոր տիկերի մեջ նոր գինի է պետք, ուղերձում էր ասում վարչապետը։ Համաձայն նոր կտակարանի այն խոսքի, թե նոր գինին հին տիկերի մեջ չեն դնում, ինչպես ասվում է կտակարանում, ապա թե ոչ, տիկերը կպատրվեն և գինին դուրս կթափվի և տիկերը կփչանան, այլ նոր գինին նոր տիկերի մեջ են լցնում և երկուսն էլ պահվում են։ Այլաբանորեն նոր տիկը կարծես թե իրական Հայաստանն է, որի գաղափարախոսությունը կրող գեղագիտական տեղորոշում ըստ հիմնավորման դեռ չունենք։ Տեղում ոտքի վրա տեղորոշման մի օրինակ կիրակի էր, երբ Նիկոլ Փաշինյանը այցելել էր ցանկապատ ներկայացմանը։ Դերասանների խոնարհումից հետո վարչապետը հարցուփորձ էր անում հասկանալու ներկայացման ասելիքը։ Ամբողջ պրոբլեմը տեղ է, որ մեկ Հայաստան սարքելու համար պետք է ոչ թե ցանկապատները քանդել, այլ ցանկապատ դնել, որովհետև երբ որ չկա ցանկապատ, չկա եւ Հայաստան։ Որովհետև երբ որ չկա ցանկապատ, չկա Հայաստան, որովհետև երբ որ դու ցանկապատը քանդում ես եւ ասում ես, գիտես ինչ, այն կողմը Հայաստան, այն կողմն էլ է Հայաստան, այն կողմն էլ է Հայաստան, այդ ցանկապատը, ուշադիր եղեք, ոչ միայն մեզ է պահում, այլ ուրիշների, ոչ միայն մեզ է սահմանափակում, այլ ուրիշներին է սահմանափակում։ Ներկայացման ավարտը համացանցում բուռն քննարկման առարկա էր, ինչ էր ուզում ասել Ստեփան Զորյանը, հեղինակը, ինչ էին ուզում ասել դերասանները ու ինչ էր հասկացել ինքը վարչապետը։ Իրական Հայաստանի գեղագիտության հայեցակարգը ըստ քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանի ընտրություններին ընդառաջ մտածված քայլ է։ Ելնելով դրանից, որ նրանք մոռացության են մատնում, ժողովուրդը նրանց նկատմամբ ունի որոշակի զգացմունքային վերաբերմունք, եւ այդ զգացմունքային վերաբերմունքը չեզոքացնելու համար նոր մրցույթային հորինում, հա, կապված այս առկա սահմաններում գեղագիտական ինչ որ գործոնի նկատմամբ, ասենք, որպեսզի Մուշ Սասուն երգելու փոխարեն պայմանական ասած երգեն, չգիտեմ, Արագած լեռ, Սևան, Լոռի, Փամբակ, Սյունիք եւ այլն։ Ընդամենը նախընտրական կամպանիայի ժամանակ լրացուցիչ կողմնակիցներ ձեռք բերելու տեխնոլոգիա, որը որ չաշխատող գործընթաց է։ Ըստ քաղտեխնոլոգի այդ հնարքը չի աշխատելու, որովհետև դա մեր գենետիկ հիշողության մեջ է։ Զանգեցինք նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն, ասացին, որ դեռևս չեն մեկնաբանում այս նախագիծը։ Հիմնավորումից ավելի այս փուլում ոչինչ չունեն ասելու։ Իշխող ուժի պատգամավորներից մի քանիսի հետ էլ փորձեցինք կապ հաստատել։ Արձագանքողները հիմնականում ասացին, որ թեման նոր է, դեռ ծանոթ չեն բովանդակությանը։ Սիմոն Հովհաննիսյան, Reopen Media։ Հայաստանյան անձնագրերի կնիքից Արարատ լեռան պատկերը հանելու շուրջ վեճը շարունակվում է սոցցանցերից փողոցներ հասնելով։ Իշխանության ներկայացուցիչը պնդում է, դա ընդամենը տեխնիկական որոշում է և այլ հատուկ նպատակ չկա։ Սակայն գաղափարի հակառակորդներն այդ որոշումը դիտարկում են Թուրքիային զիջումների համատեքստում։ Եվ նրանք հարցեր են բարձրացնում, արդյոք վաղը հարևանների հետ խաղաղության համար կփոխվեն այլ խորհրդանիշներ։ Մենք չունենք տաբու թեմաներ քննարկման համար, ասում է պատգամավորը։ Մեր ռեպորտաժում կքննարկենք բանավեճի կողմերի տեսակետները և կվերլուծենք, թե արդյոք այդ քայլը մարտահրավեր է ազգային ինքնությանը։ Աննա Հարությունյանի ռեպորտաժը դիտենք։ Չի մարում վեճը համացանցից փողոցներ, Արարատի պատկերը անձնագրային կնիքից հանելու շուրջ։ Իշխանական պատգամավորներից Հասմիկ Հակոբյանը մեզ հետ զրույցում հերքում է, թե լեռան պատկերը հանելը հատուկ իմաստ է ունեցել։ Ասում է, մեծ տեղ է զբաղեցրել։ Կնիքը փոխելը շատ տեխնիկական պատճառ է ունեցել, այսինքն մեծ ա եղել կնիքը, հիմա ավելի փոքր է լինելու, անձնագրերում տեղ չկա այդքան կնիքներ խփելիս։ Գրեթե չկա երկիր, որտեղ բան են անում, ինչ-որ սիմվոլներ են պատկերում։ Կնիքի փոփոխության շուրջ հանրային բանավեճը, սակայն, հարցեր է առաջացնում նաև մյուս պետական խորհրդանիշների վերանայման մասին։ Այսինքն, հնարավո՞ր է վաղը հանուն հարևանների հետ խաղաղ գոյակցության թուրքերին ոչ հաճո այլ անունների կամ պատկերների փոփոխություններ էլ լինեն։ Պատգամավորն ասում է, իրենք ցանկացած թեմա կարող են քննարկել ժողովրդի հետ, փակ թեմաներ չունեն։ Մենք չկան, այսպես ասած, տաբու թեմաներ, ամեն ինչ կարող ենք քննարկել մեր հասարակության հետ, բայց ոչ մի քննարկում չունենք։ Աշխարհում շատ այլ օրինակներ կան, երբ պետությունների ազգային խորհրդանիշները ներառում են տարածքներ կամ պատմական հղումներ, որոնք այդ պահին իրենց սահմաններից դուրս են։ Իսրայելական Էզրա և Նեհեմիա հուշամեդալը նվիրված է 1950-ից 52 թվականների օդային գործողությանը, որով Իրաքից Իսրայել տեղափոխվեցին ավելի քան 120 հազար հրեա, Բաբելոնյան գերությունից 2500 տարի անց։ Հուշամեդալի դիմերեսին պատկերված է թռիչքի ուղիղ երթուղին Բաղդադից Թել Ավիվ, որն ակնհայտորեն հատում է Իրաքի և Հորդանանի ինքնիշխան տարածքները։ Իսրայելի համար սա ոչ թե տարածքային պահանջ է, այլ պատմական արդարության վերականգնման և ազգային վերադարձի տոնակատարություն։ Աննա Հարությունյան, Reopen Media։ Իրանի ճանապարհների և քաղաքային զարգացման նախարարության ներկայացուցիչ Ամին Թարֆան հայտնել է, որ Իսլամաբադը, Թեհրանը և Ստամբուլը համաձայնության են եկել երկաթուղային միջանցքի վերականգնման շուրջ։ Ըստ նրա, Թեհրան-Իսլամաբադ-Ստամբուլ երկաթուղային միջանցքն Իրանի և Պակիստանի միջև ամենահին հաղորդակցության ուղիներից մեկն է, որը շահագործվել է երկար տարիներ, բայց այժմ վերականգնման կարիք ունի։ Միջազգային լրահոսին հետևում է իմ գործընկեր Դավիթ Կենջոյանը։ Ռուսաստանի զինված ուժերը շարունակել են հարվածներ հասցնել ուկրաինական բանակի բազմաթիվ ուղղություններով, ներառյալ Սումի, Խարկով, Դոնեցկ և Զապարոժե, ոչնչացնելով վառելիքի պահեստներ, արևմտյան մատակարարումներով զինամթերքի լոգիստիկ կենտրոններ և հեռահար անօդաչու սարքերի պահեստավորման և արձակման վայրեր։ Միևնույն ժամանակ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ գիշերային հարված է հասցրել Ռուսաստանի հարավ-արևմուտքում գտնվող Սարատովի նավթավերամշակման գործարանին, որտեղ գրանցվել են պայթյուններ և հրդեհ, վնասի չափը դեռ գնահատվում է։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել է, որ իր 162-րդ և 98-րդ դիվիզիոնները ընդլայնում են գործողությունները Գազա քաղաքում, իսկ 36-րդ դիվիզիան կմիանա առաջիկա օրերին, ընդ որում ըստ նույն աղբյուրի գնահատականների քաղաքում մնացել է մոտ 3000 Համասի զինյալ։ Համասը մերժել է Իսրայելի մեղադրանքները, դրանք անվանելով բացահայտ սուտ և հայտարարել, որ Իսրայելի ռազմական գործողությունները նպատակ ունեն ոչնչացնել Գազա քաղաքը և բռնի տեղահանել խաղաղ բնակիչներին։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերրեշը վերահաստատել է, որ երկու պետության բանաձևը Իսրայել-Պաղեստին հակամարտության միակ կենսունակ ճանապարհն է։ Նա մերժել է պնդումները, թե պաղեստինյան պետության ճանաչումը աջակցություն է Համասին, ընդգծելով, որ դա օգուտ է պաղեստինցիներին։ Գուտերրեշը մտահոգություն է հայտնել Գազայում Իսրայելի գործողությունների և ավերածությունների կապակցությամբ։ Դոնալդ Թրամփի Միացյալ Թագավորություն կատարած երկրորդ պետական այցի ընթացքում Վինձորի դղյակի պատերին ցուցադրվել են նրա, արքայազն Էնդրյուի և Ջեֆրի Էփշտեյնի լուսանկարներն ու տեսանյութերը, ինչի համար ձերբակալել են չորս անձի։ Թրամփը ժամանելով Լոնդոն հայտարարել է հիանալի հարաբերությունների մասին, իսկ վարչապետ Քիր Սթարմերը այցը համարում է պատմական։ Ներդրումային գործարքների և Ուկրաինայի և Գազայի հարցերի քննարկման համար։ Այսօր Թրամփին կընդունի թագավոր Չարլզը արքայական արարողակարգով և պատիվներով։ Անգլիայում ոչ բոլորն են գոհ Թրամփի այցի կապակցությամբ։ Ցուցարարները դիմավորել են Միացյալ Նահանգների նախագահին «Հեռացրեք Թրամփին» կարգախոսով պաստառներով։ Դավիթ Գենջոյան, Reopen Media։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը Վատիկան պաշտոնական այցի ընթացքում հանդիպումներ է ունեցել Սուրբ Աթոռի մի շարք կառույցների պատասխանատու կարդինալների հետ։ Վատիկանի պետքարտուղար կարդինալ Պիետրո Պարոլինի հետ հանդիպմանը հայոց վեհափառը բարձրաձայնել է հայրենազրկված արցախահայության իրավունքների պաշտպանության, Արցախի հոգևոր մշակութային ժառանգության անխաթար պահպանման և Ադրբեջանում անազատության մեջ պահվող ռազմագերիների ու պետական այրերի ազատ արձակման խնդիրները։ Սուրբ Աթոռի արևելյան կաթոլիկ եկեղեցիների բաժնի ղեկավար կարդինալ Կլաուդիո Գուջերոտիի հետ հանդիպմանը Նորին Սրբությունն իր գնահատանքն է հայտնել հայ ժողովրդի և հայոց եկեղեցու նկատմամբ ջերմ վերաբերմունքի և օգտաշատ ծառայության համար։ Գարեգին Հայրապետը հանդիպել է նաև Քրիստոնեական միության խթանման բաժնի նախագահ կարդինալ Կուրտ Քոխին, մշակույթի և կրթության բաժնի նախագահ կարդինալ Ժոզե Տոլենտինոյին և Սուրբ Աթոռի պետությունների հետ հարաբերությունների քարտուղար արքեպիսկոպոս Փոլ Ռիչարդ Գալագերին, ներկայացրել հայ ժողովրդին հուզող հիմնախնդիրները։ Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը հայտարարություն է տարածել անդրադառնալով իր նախկին մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանի նկատմամբ բռնության դեպքին։ Ըստ Մարությանի, միջադեպը տեղի է ունեցել Երևանի քաղաքապետարանի հասարակական կարգի պահպանության վարչության պետի պաշտոնակատարի հետ Կարապետյանի սոցիալական մեդիայում տեղի ունեցած վիճաբանությունից հետո։ Վիճաբանությունը Մարությանի պնդմամբ սրվել է մինչև ֆիզիկական բռնության սպառնալիքներ, որոնց հաջորդել է Կարապետյանի նկատմամբ ծեծի դեպքը։ Մարությանը պահանջել է վարչապետին բացահայտել ու պատժել մեղավորներին։ Հակոբին Կարապետյան, երբ որ երեկոյան դուրս է գալիս իր աշխատավայրից, հենց գործի տեսնում են, որ միայնակ է, մենակ է լինում այդ օրը, մի քանի օր դուրս է գալիս, մի քանի հոգով են լինում, այդ օրը դուրս է գալիս, ինքը որ միայնակ է լինում, գալիս է դիմակավորված մի անձ, հարձակվում է եւ սկսում է ծեծի ենթարկել։ Շատ ուժեղ հարվածներ է հասցնում, խփում է, գցում է գետնին, էս ինչին ենք հասել։ Այն որ ՔՊ-ի պատգամավորները ամբողջ օրը իրենց ճղում են ազգային ժողովում այս այսօրվա անդիմությանը ասելով, այ դուք, որ ձեր ժամանակ գիշերներով պատեզներում բռնում ծեծում էին, հիմա հո տենց չի։ Տենում եք, որ տենց հա։ Տենում եք, որ դուք ՀՀԿ-ից ոչ մի բանով չեք տարբերում։ Ոստիկանությունից հայտնում են, որ անցած մեկ օրում բացահայտվել է 152 հանցագործություն, որոնցից 15-ը թմրանյութի հայտնաբերման, 11-ը խարդախության, 8-ը ֆիզիկական ներգործության և այլ դեպքեր։ Գրանցվել է զենք զինամթերք կամավոր հանձնելու երկու դեպք։ Մեկ օրում գրանցվել է 6 ավտովթար, մեկ մարդ զոհվել է, 8-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հայաստան 2025 թվականի օգոստոսին այցելել է 334 396 զբոսաշրջիկ, հայտնում են Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեից։ Նախորդող տարի նույն ժամանակահատվածում Հայաստան այցելած զբոսաշրջիկների թիվը եղել է 300 919։ Այս տարվա հունվար-օգոստոս ամիսներին դեպի Հայաստան առավել շատ զբոսաշրջային այցելություններ գրանցվել են Ռուսաստանից 41%, Վրաստանից 13% և Իրանից 8%։ Տարվա սկզբից մինչև օրս Հայաստան է այցելել 1 505 123 զբոսաշրջիկ։ Այժմ անդրադառնանք եւս մեկ շատ կարեւոր թեմայի, որը հուզում է յուրաքանչյուր աշխարհի, յուրաքանչյուր քաղաքացու կյանքի որակն է դա։ Միջազգային առցանց Numbeo հարթակը հրապարակել է 2025 թվականի կյանքի որակի ինդեքսը, որն ինչպես միշտ մեծ հետաքրքրություն է առաջացրել միջազգային մամուլում։ Այս ինդեքսը հիմնված լինելով օգտատերերի տրամադրած տվյալների վրա մեզ թույլ է տալիս պատկերացում կազմել առօրյա կյանքի բոլոր կողմերի մասին, սկսած փողոցային անվտանգությունից մինչև շրջակա միջավայրի մաքրություն ու տրանսպորտային ճակատային ծանրաբեռնվածություն։ Եկեք միասին ուսումնասիրենք այս վարկանիշային աղյուսակն ու տեսնենք, թե որ երկրներն են առաջատար, որոնք հետնապահ, և ինչ դիրքերում ենք մենք, Հարավային Կովկասի երկրները։ Ինչպես նաև կարևոր է հասկանալ, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել անցած տարվա համեմատ։ Ի դեպ, շատ շատերը կյանքի որակը պայմանավորում են հենց պետության հզորությամբ։ Նամպեոյի հրապարակած 2025 թվականի կյանքի որակի ինդեքսը մեծ հետաքրքրություն է առաջացրել միջազգային մամուլում։ Այս վարկանիշը հիմնված է օգտատերերի մուտքագրած տվյալների վրա և ցույց է տալիս առօրյա կյանքի տարբեր կողմերը։ Փողոցային անվտանգություն, առողջապահության հասանելիություն, տրանսպորտային ծանրաբեռնվածություն և կլիմայի հարմարավետություն։ Ամենաառաջին տեղին Ամերիկան է, որ որակով երկիր է, հետո Գերմանիան, եվրոպական երկրներից և Դանիան։ Ամենաբարձրը եվրոպական երկրներում։ Դե Եվրոպան։ Ամենալավ երկրները եվրոպական երկրներն են, ամերիկյան երկրներն են, որոշ մասը իհարկե։ Մեր հարցախույզի մասնակիցների մեծ մասը կարծում է, թե կյանքի որակով համաշխարհային առաջատարը ԱՄՆ-ն է, այնինչ ամենաբարձր ցուցանիշներն ունեն սկանդինավյան և արևմտաեվրոպական երկրները։ Առաջին հնգյակում են Դանիան, Շվեյցարիան, Նիդերլանդները, Ֆինլանդիան և Իսլանդիան։ Այս երկրները միավորում են մի քանի առանցքային գործոններ՝ բարձր եկամուտներ, զարգացած սոցիալական ծառայություններ, արդյունավետ առողջապահական համակարգ, մաքուր միջավայր և հանցավորության ցածր մակարդակ։ Վերջին հնգյակում երկրներ են, որոնք բախվում են լրջագույն սոցիալական և տնտեսական մարտահրավերների։ Վերջին տեղում է Նիգերը, որտեղ բնակչության մեծ մասին անհասանելի են խմելու ջուրը, սանիտարական ծառայությունները, առողջապահությունը։ Մոտավորապես նույն պատկերն է Չադում, Հարավային Սուդանում, նաև Սոմալիում։ Աղքատությանը զուգահեռ այս երկրները դիմագրավում են նաև անվտանգային և կլիմայական ճգնաժամերի։ Հարավային Կովկասը 2025-ի արդյունքներով հայտնվել է միջին դիրքերում։ Հայաստանը մոտավորապես 140 միավորով զբաղեցնում է 60-րդ տեղը։ Մեր երկրի առավելություններից առանձնանում են փողոցային համեմատաբար բարձր անվտանգությունը և կլիմայական հարմարավետությունը, սակայն խնդիրներ կան տնտեսական հնարավորությունների և բնակարանների մատչելիության ոլորտում։ Վրաստանը գրեթե նույն մակարդակի վրա 145 միավորով 57-րդ տեղում է։ Ունի զբոսաշրջային գրավչության և կենսունակ ծառայությունների ոլորտ, բայց ունի աղտոտվածության բարձր մակարդակ։ Թուրքիան միավորների քանակով ավելի բարձր է և ըստ զեկույցի 50-րդն է։ Թուրքիան առաջարկում է կենսաապահովման ցածր ծախսեր, սակայն երկրի անվտանգային իրավիճակը շարունակում է մտահոգիչ մնալ։ Հետաքրքրական է, որ Ադրբեջանը ցուցակում բացակայում է, քանի որ տվյալներ չի տրամադրում, բայց համեմատական վերլուծությունները և ՄԱԿ-ի մարդու զարգացման ինդեքսը ցույց են տալիս, որ նրա դիրքերը մոտավորապես համընկնում են ցածր մակարդակին և գտնվում ամենացածր կյանքի որակով երկրների քսանյակում։ Ամենացածր կարա Թուրքիան լինի, Ադրբեջան, որ ուզում եմ շատ ցածր լինեն, համարում եմ, որ ամենացածրն են իրանք։ Հայաստանի կյանքի որակի հետ չեմ կարող ասեմ, որ որևէ բան է կախված, ինչ որ որակը գնալով լավանում է, ես չեմ կարծում։ Ընդհանրապես չի լինում ամեն ինչը շատ լավ, բայց ասենք նորմալ է, խաղաղություն ենք կնքել, երաշխիքներ կան, որ պատերազմ չի լինելու, դա ամենակարևոր բանն է։ Ոչ մեկ չգիտի Հայաստանի վերջն ինչ ա լինում։ Դե բնական է, որ լավ թոշակ ա ստանում, թոշակառուները ապահովված են, ոչ թե 36 հազարը, որ 3 օրում պրծնում ա։ 2024-ի և 2025-ի տվյալների համադրումը ցույց է տալիս Հարավային Կովկասի տարածաշրջանում կյանքի որակի համընդհանուր բարելավում։ Վրաստանն արձանագրել է ամենատպավորիչ աճը՝ մեկ տարում իր ցուցանիշը բարելավելով շուրջ 23%-ով։ Թուրքիան նույնպես ցուցաբերել է զգալի առաջընթաց՝ իր միավորներն ավելացնելով 21%-ով։ Հայաստանը, ունենալով ամենաբարձր մեկնարկային դիրքերից մեկը, նույնպես ամրապնդել է դիրքերը, ապահովելով մոտ 17% աճ։ Միակ բացառությունն Ադրբեջանն է, որի բացակայությունը 2025-ի ցանկից թույլ չի տալիս գնահատել դինամիկան, սակայն 2024-ին նույնպես կյանքի որակի ցուցանիշով զգալիորեն զիջում էր հարևաններին։ Մոնիկա Հայրոյան, Ստեփան Տիգրանյան, Reopen Media։ Թողարկման վերջում մեկ լուր. Օսկարակիր դերասան և ռեժիսոր, Հոլիվուդի լեգենդ Ռոբերտ Ռեդֆորդը մահացել է 89 տարեկան հասակում։ Ռեդֆորդը կինեմատոգրաֆիայի պատմություն է մտել «Խաբեբայություն» և «Աֆրիկայից» ֆիլմերում իր դերերով։ Նա արժանացել է Օսկար մրցանակի «Սովորական մարդիկ» ֆիլմի ռեժիսորական աշխատանքի համար և նկարահանել «Այնտեղ, որտեղ գետը հոսում է», «Թեկնածուն» և «Միլիոն դոլարանոց թեկնածուն» ֆիլմերում։ Այսքանը այս ժամի համար։ Հիշեցնեմ, որ մեզ կարող եք գտնել սոցիալական բոլոր հարթակներում։ Մենք աշխատում ենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես Անին եմ Զաքարյան, կհանդիպենք մեր հաջորդ թողարկման ժամին 17:00-ին։ Առայժմ։